Դերասանուհի Մարինկա Խաչատրյանը այն հայտնիներից է, ում ինստագրամյան հրապարակումները պատմությունների բաժնում օրվա ընթացքում այնքան շատ են, որ երբեմն անհնար է բոլորին հետևել։ Հավանաբար շատերը կհիշեն Մարինկայի նշանադրությունը եւ այդ օրվա հետ կապված անսահման հրապարակումները։ Սակայն որոշ ժամանակ անց բոլոր հրապարակումները ջնջվեցին եւ զույգը հաստատեց իրենց բաժանման մասին լուրերը։ Վերջին շրջանում դերասանուհին չի հանրայնացնում իր անձնական կյանքի հետ կապված որևէ տեղեկատվություն։ Չնայած դրան, օրերս տեսանյութեր հրապարակել մեքենայից, որի ժամանակ ծաղկաձոր էր գնում Հայկոյի «Ետնայրուտես» երգի հնչյունների ներքով։ Երգի տողերն այսպիսին են. «Ետնայրուտես, որ քեզ սիրում եմ, ետնայրուտես, որ առանց քեզ տանջվում եմ»։ Նա հրապարակել էր հենց այդ հատվածը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։